Բարողջույն դիտնակ եւ բանակ, իմ անունն է Արշակ Ավակյան։ Այսօր ձեզ պատմելու եմ Flutter-ի մասին Android developer-ի տեսանկյունից։ Մինչեւ բուն թեմային անդրադառնալը երկու խոսքի մասին, ես աշխատում եմ Intelligent Digital Technologies ընկերությունում որպես Senior Android Developer, ընդհանուր առմամբ Android development-ով զբաղվում եմ 7-8 ցավել, մոտ 8 տարի։ Այսօր ձեզ կպատմեմ թե ինչ է Flutter-ը, ինչ է Dart-ը, Ընթանուր կառուցվածքի մասին Flutter application-ի կը պատմեմ, կանցկացնեմ զուգահեռ native Android-ի հետ, կը պատմեմ հիմնական տարբերության մասին Flutter եւ Jetpack Compose-ի, benchmark-երը ցույց կտամ համեմատած native Android-ի եւ React Native-ի հետ, այնուհետեւ վերջում կը պատմեմ նաեւ պլյուսների եւ մինուսների մասին Flutter-ի։ Որոշակի intro Flutter-ի մասին, ինչը այንስ ներկასում Flutter-ը, Flutter-ը open source UI SDK-յա, ստեղծված Google-ի կողմից եւ այն նախատեսված է տարբեր платֆորմների համար application ստեղծելու համար mobile web եւ desktop այս պարեն stable release-ը մեն գտնվում Ա, android եւ ios վերսիաները sdk-ի այս սլայդում մենք տանում ենք ընդհանուր layer-ները flutter-ի system architecture-ի երկեւից վերև սկսեմ հիմքերից, հա, ներքևում գտնվում է պլատֆորմը, որի մեջ որ աշխատում է Flutter-ը, երկրորդ layer-ը դա իր engine-ն է կամ движокն է, ինչի մեջ որ կատարվում են իր calculation-ները եւ ինչի շնորհիվ մենք կարող ենք օգտվել framework-ից Flutter-ի, որը որ օգտագործում է Dart language-ը։ Մա Ձեր մոտ hardcore-անա Dart language-ը, ինչա։ Ինքը client optimized ծրագրամաս լեզու է որը որ նախատեսված էր ստեղծվել է Google-ի կողմից ու նախատեսված էր էլի cross platform application-ը ստեղծելու համար web mobile եւ web mobile եւ desktop platform-ների համար։ Իրա Sitaxis-ը եւ իր ստանդարտները հիմնականում նման են հիմիկվա օկտագործով ցանկացած OpenGL, Swift կարանի, Kotlin կարանի, Java եւ այլն մահաց կարող է առաջանա թե ինչի ենք մենք Flutter-ում Dart-ը օգտագործում առաջին հերթին որովհետև ինքը ունի իր մեջ երկու տեսակի կոմպիլեյշն ahead of time-ը կա just in time just in time կոմպիլեյշնն է ոնց որ պատասխանատու է մեր կոմից development արվող application-ում hot reload functionality-ն օգտագործելու իսկ hot reload-ն է դա հնարավորություն է այս տարի շատ կար ժամանակահատվածում mesh changer-ը տեսնելու device-ի վրա հիմնված է Java-ի հոծված տեխնոլոգիայի վրա ըը flutter-ը դրա շնորհիվ flutter application-ները վերջում compile են լում native code-ի եւ ի տարբերություն օրինակ react native-ի, որտեղ իրեն պետքա retranslator, որը պես javascript code-ը ինքը վերջում native-ը սարկի, այն ու հետո native SDK-ի primitive-ները օգտագործի եւ այլն եւ այլն, flutter-ի դեպքում też chi flutter-ի դեպքում սախ native-ը compile լինում ու ինքը flutter-ը իրա յո այլ էլ մենք նա ռենդեր անում ըը եւ դրա շտোরে մենք ստանում ենք բավականին օպտիմիզացված application dart-ի պլյուսներից մեկը նաեւ այն է, որ ինքը ինտուիտիվ հասկանալի է եւ իր declarative ui-ը, որը եթե մենք սկզում չենք հասկանալ թե ինքը ոնց է աշխատում, հա կարող է մի քիչ խardoվենք իրար, բայց այնց փոր մի քիչ ուսումնասերենք ու կը արթան, կը հասկանանք, որ ինքը բավականին հեշտ է ընկալվում ցանկացած developer-ի կողմից։ Ընթանուր Armaf Flutter application-ի կարսվածքը IDE-ում ունի հետևյալ տեսքը։ Աստեղ մենք տեսնում ենք slide-ի հատվածում ավտոգեներացված ֆայլերը մեկ էլ մի քանի դիրեկտորիա, որin ես խորքը տա հիմատ ուշարություն դասնել, դա Android-ն է, iOS-ը, Libը եւ Test-ը։ Ու Android ու iOS դիրեկտորիաները ավտոմատ գեներացվել են, մեջը տենց հիմնական մասերը օկտագացված, որเปզի UI-ը ցույց տրվի Flutter-ը, սակայն մենք Եուզած դեպքում կարող ենք ինչ-որ native code ավելացնել, եթե nestjs-ը առաջ ենք կանգնել, captcha-ն Android-ում կամ iOS-ում, որը որ Flutter-ը չի կարող լուծել։ Մեկ էլ այս դիրեկտորիաների ինչ-միսն են lib/test, մեկ փիմնական գործը դրա մեջ են կատարում, կոդը դրա մեջ են ավելացնում։ Ձեր մոտ հարց առաջացավ, հա password-ը կարո՞ղ ենք Flutter-ի մեջ unit tester, UI tester օգտագործել։ Այո, կարող ենք UI tester օգտագործել, բայց այս Flutter-ի դեպքում դա UI-ի կոշում, դա widget-ի կոշվում։ Եկեք լավ չի file order-ը որ կոզանայ մոտ ու քաշադրություն դասեք դա pubspec.yaml file-ն է որը որ իրայից ներկայացնում է native Android-ի դեպքում Gradle file-ը ըհը ոնց implementation-ը Flutter-ի համար մենք դրա մեջ ենք ավելացնում մենք library-ները, plugin-ները, ինչ որ setup-ը կատարում այդ application-ի եւ այլն ստեր արդեն պատմեցի որոշ էլեմենտներ նախքին սլայդերում որ flutter-ը օգտագործում է declarative UI իրականացելու համար UI development-ը մենք չէ եթե մենք գեներացնում ենք UI-ը այնուհետև այդ UI-ի լավունք չունենք ձերտալու որովհետև իրենք immutable object-ներ են flutter-ում flutter-ում չկա UI այդ XML կամ դրա տիպի ինչ-որ layout, որի հիմնարար խոսքի UI-ը հավաքվում է ամեն ինչը widget-ը եւ ամեն մի widget-ը copy տասած իրենց ներկաստում է data class, որի մեջ մեկ պարամետրեր են օգտագործում։ Flutter image-ը անգամ application-ը իր ինքն է այս ներկաստնում է widget, այսինքն application-ը widget-ը native Android-ի դեպքում այդ widget-ը խոսքի application class-ներ top level։ Այս слайդում եք տեսնում հիմնական կարուսվածքը Flutter application-ի սլայդից ցախ կող մի վերևի հատվածում տեսնում ենք main function, որը java style-ից է եկած, հա, որի մեջ կանչվում է run up մեթոդը։ Run up մեթոդը արդեն ցարկում է օրինակներ my app եւ my homepage widget-ների։ My app-ը, ոնց հասկացած, դա ինքը իր behavior-ը մաքսիմալ ծավի մնանա application class-ի Android-ական, որտեղ է setup-ը կատարում մեր թեման թե դեմ հոմเพจն ենք ընտրում թե որ բջջետի սկսած է մեր մոտ ցույց տալու չէ կնայեք մի քիչ սխալ ասեցի application class-ի manifest-ը android manifest file-ը մեկ էլ թեման ընտրելու հիբրիդային կենս ներկաստնում հիմա Ձեր մոտ հասկ առաջանա՞ստե ինչ տարբերություն կա stateful-ի estimation stateful stateless State բջջետների միջև stateless budget-ը ինքնուակի build method ունի build method ունի որը որ set up անում որոշ UI element-ներ այսուհետը is homepage-ը ունի ինչ-որ stateful widget, որը որ ինչ-որ մեթոդականչություն, որը ստեղծում է my homepage state-ը, սա ցորսը կարող են մենք աննում, որ ը բիջետները Flutter-ում լինում են երկու տեսակի, stateless եւ stateful։ Իրას տարբերությունը կարող են մենք աննում, որ stateless widget-ը մենք օգտագործում ենք այն դեպքում, եթե մենք գիտենք, որ կոնկրետ այդ մի widget-ը, այդ մի UI-ը ոչ մի գործողության ժամանակ ինքը չփոփոխվելու իրավարը մենք ինչի սկզբան է ծուց ենք տալի ինքը տենցը մնալու է վրան ստատիկ։ Is stateful widget-ը օգտագوصում ենք ժամանակի փոր գիտենք որ իրավարը ինչ որ ինֆորմացիա ավելանալու կամ ջնջվելու։ Օրինակ եթե մենք backend-ին ինչ որ request ենք ուղարկում ու ստանում ենք response-ը։ Ինչպես ցանկացած mobile development-ի ցանկացած SDK, այնպես է Flutter-ը, եւս widget-ը եւս ունի իր life cycle-ը, սակայն ի տարբերություն analog Android-ի life cycle-ի, որտեղ որ մենք ունենք Activity fragment-ի lifecycle-ները ասྟեն նշած սլայդում։ Widget-ի lifecycle-ը ինքը overlap-ը ունի, եթե վալ state-ը։ Սլայդի ցախ հատվածում նշած են կանաչով նշած այն մեթոդները, որոնք ամենաշատն են օգտագործվում։ Widget-ի lifecycle-ը override անելու ժամանակ։ Որպե՞սի ռշակի զուգարներ անցկացնեմ native android-ի ու flutter-ի միջև։ Ես ստեղծել եմ մի քանի սլայդ հարց պատասխան ֆորմատի։ Եվ ահա հարցերից մեկը հետեւյալն է։ Ձեր մոտ հարց կարող է թե ո՞նց կարող ենք ստեղծել activity կամ fragment flutter-ի մեջ вот aska nakanumenaron vor flutter-um ch'ka aindpesi haskats'vogh inchpesin e activity kam fragment. Dra pokhayin mek oktagortsumenk widget-ner. Iharke mek karogh enk inchvorze hierarchy a pabovel stateless yev stateful widgetneri okhnuts'amp u tarbayuts'yun ch'ka, khoski stateless widget-e stateful image a, tes stateful widget-na stateless widget-i. Qakhvats'an ayste inch khntri arach enk kaynats yev vons enk uzum state-a handle anel, mek oktagortsumenk widget-ner. Harts Ինչպե՞ս մենք կարող ենք ինչ որ գործողություն կատարել բեքգրաունդ թրեդում։ Պատասխան՝ օգտագործելով async await մեխանիզմը։ Հիմա այն Android developer-ները, ովքեր որ Kotlin-ի հետ աշխատել են, ասենց աչքերները կպսողան, ասեն՝ կարո՞ղ էստե ինչ որ coroutine-ա կամ դրա տիպի ինչ որ բանա։ Ճիշտ պատասխանը՝ այո, Flutter-ը Dart-ի մակարդակով իր մեջ օգտագործում է coroutine-ներ։ Աստեղ մեր pass syntax-is-ա, որտեղ async մեթոդը կանչվում է։, է a way to open the app մենք սպասում ենք response-ին backend-ից ասնու հետս կանչվում է set state methodը որ uh, շատի off topic է այս սլայդի հետ գա first set state method-ը կանչում ենք մենք state full widget-ում եթե ասում ենք hint-ենք անում որเปզի այդ widget-ը ինքը իրան նորից redraw-անի ու state-ը փոխի հա որն է gradle file-ի equivalent file-ը մեր uh, flutter-ում Եվ ոնց ենք մենք handle անում dependencies-ները։ Նախորդ սլայդերից մեկում ես արդեն պատասխանեցի։ Մենք օգտագործում ենք pubspec.yaml file-ը, որտեղ որ ինչ որ մեզ պետքա ավելացնում ենք լինի library, լինի plugin, լինի settings-ներ ընդհանուր եւ այլն։ Հա, ինչպես կարող ենք մենք տարբեր resolution-ով կամ տարբեր DPI-ն ուսամ snapshot-ից ասած image-ները ավելացնենք առաջին հերթին application մակարդակով, հա, պրո, ներողություն, project մակարդակով սարկում, մենք մի հատ image directory-այից ցարկում, ինչպես եթե մենք ասած folder-ը կսարքենք Android Studio-ում, որտեւ ինքը ժամանակին uh, default-ը չի սարքում, չէ՞։ Այնուհետև իր մասին ինֆորմացիան ավրա ասում ենք papstec yaml file-ի մեջ, հետեւյալ տեսքով։ Ենթադրենք մենք ունենք ինչ-որ մի հատ image, որը որ uh, resolution dependent չի, այսինքն uh, մենք ցկաց ունենք uh, խոսքի ինքը ինչ ձևի արա սկալ լնելու եւ այլն ուղղակի ասած տողի վրա ավելացնում ենք իրան աբսոլյուտ բաթը image-ս myicon.jpeg իսկ ենթադրենք օգոմենք արդեն տարբեր dpi-նությամբ image-ներ ավելացնենք այդ դեպքում armenmi dpi-նության համար ինքը ունի իր սաբկատեգորիան image folder-ը ցույց տեմ եմ այս դեպքում myicon որ նշած է իր դեմը մենք չենք դրում ինչ-որ մի հատ resolution-ի sub կատեգորիա, որտեւ ինքը տեղից 1x է համարվում, եւ բացի դրանից արդեն աչք կողմի սանդղակում մենք տեսնում ենք թե ոնց կարող ենք դասավորենք այդ image-ները, որպեսզի SDPI-ն ցան support-ալույին մեր նկարները։ Ասեմ, ձեզ որ այս նույն մեխանիզմը ճիշտ է նաեւ iOS-ի դեպքում, ինքը Android-specific մեխանիզմ չի։ iOS-ի դեպքում է ինքը էլի նույն ձևը հաշվանալու scaling-ները։ Եվ աս մի հարց, որտե ենք մենք օգտագործում string-երը, ինչպես ենք handle անում localization-ը։ Այս SPA-ին Flutter Image-ը խորհուրդ է տրվում օգտագործել static class-եր, public static class-եր, static fields string-երը handle անելու համար։ Ու այնուհետև widget-ի մեջ ընդ ուղղակի կանչում ենք բանի test-ով։ Պարամետրի test-ով։ Հիմա Ձեր մոտ հարց կարաչնա ո՞նց ենք localization handle անում, իրականում այս SPA-ին ինչ որ կոնկրետ մեխանիզմ չկա localization handle անելու նորմալ մարթաբարի սակայն կարամ հույսեմ թե ոնց կարանք տես տիպի ինչ որ ֆունկցիոնալ ապահովենք մենք կարող ենք ստուգենք թե locale-ը device-ի ինչպես է ու իրան համապատասխան լեզվով field-ը վերենք եթե մենք ստատիկ field-երի ցասինախոս կգնում կամ էլ կարանք մենք JSON file-եր պայենք բանի մեջ մեր directory-ի մեջ այ դամն եմ մի just on-ը համապատասխան ինչ որ մի լեզվի եւ տենց ինչ որ helper class-ը ցանկենք որ որ json-is-available-version-ը այս դեպքում կաշխատի թերապես մի քանի տենց library-կա որ օգտագործվում է flutter-ում որը որ տենց ֆունկցիոնալությամբ ավ ամեն string-եր ապահովում որպես resource ընթնելով json-of-files-ը սխալ կներ չխոսալ այս մի քիշ մեծ է սլայդը տասվեկաներեք սխալ կներ կխոսալ չխոսալ այն բանի մասին թե ինչով է տարբերվում Flutter-ը Jetpack Compose-ից, բայց միաժամանակ նաև իրենց մասին իրենց համեմատելը նաև սխալը, ասեմ ինչի։ Եթե մենք տեսքին նայենք, ապա կասենք, որ եթե ուշադրություն չդարձնենք դեպի խոսքի ինչ class-ի մեջ է գտնվում, ինչ method-ի մեջ է գտնվում, հա՞, մեր UI-ի հավաքածուի UI-ները, ապա կասենք, որ դա նույնն է։ Իրականում Jetpack Compose-ը heavily inspired the Flutter widgets, ինքը ստեղ զգում ստեղծվեց flutter-ը մի քանի տարի, հետո developer-ները ովքեր որ target-ային արել զգում cross platform, ինչ որ մյած declarative UI-ը ծեղծելու համար, ասին, իսկ ինչու չփորձենք օրինակ native Android-ում տես բան անենք, ահա, խնդրեմ, parameter-is մեկը text field-ը։ Եթե աշադիր նայենք, հա, կարանք տարբերությունը ինչ որ գտնենք, text widget-ի երկրորդ տողում, հա, բայց դա ինչու եղանակ չի փոխում մասենք բա ի՞նչն է այն հնարավորություն, որն ավելի լավ օգտագործել։ Առաջին հերթին այդ կախվածն այն է, թե ի՞նչ խնդիր ունենք լուծելու։ Եթե մենք cross platform են գրում, դե պարզապես Flutter-ը օգտագործենք, հա։ Դա 1-երկրորդը մենք Flutter-ի stable release-ը դուրս եկա 2018 թվականի դեկտեմբերին, ի՞նչ հետ փակ կമ്പോզը, ինչքան հիշումը, մոտ մի երկու շաբաթ առաջ նոր դուրս եկա public alpha-ի։ Այն է, որ գործը, ոնց որ այդ Jetpack Compose working progress-ի major-ը, Եվ վալը լիքը բան իրա մեջ ունի փոխելու։ Ըստ արդեն նշեցի, որ որը որ ինչի համարա եւ արդեն նշեցի, թե ինչի համար են, թե ինչի հիման վրա է երկբակ կമ്പോզը հավակվի Flutter-ը։ Ա- ոչ շակի տարբերությունս գալու համար performance-ի native Android-ի Flutter-ի եւ React Native-ի, ես մի երկու բենչմարկը անցկացրել, ներողություն ուզում եմ ասել, ես եմ ասկացել, բայց սուտ կլինի։ Զուտակի ինֆորմացիան գտել եմ ինտերնետից։ Ա- Ու հետեվաստե մյա թլիստվյոա է ստեղծվել, հա, երեք պլատֆորմի համար ուստեղ եթե տեսնենք զգանք տարբերությունը 퍼ֆորմանսի տեսանկյունից, Flutter-ը FPS-ի քանակով, FPS-ի նշանակումը frames per second, native-ին հավասար է։ Հա, ինքը բազա native-ին տեսնելը որ չի աշխնում, ովքեր իր processory usage-ը, memory usage-ը մեկել անգամ ակումուլյատորը օգտագործելու սանդրա կը մի քիչ ավելի բացྲակ քան Netiv-ը, սակայն React Native-ից ինքը ոնց որ ավելի լավ է իրան ցուցաբերում այս բնագավառում։ Այստեղ արդեն Lottie animation-ն ենք ցարքե, որտեղ որ Grid-ը օգտագործվե ոնց որ Lottie View-երի եւ կանտսացվել է benchmark։ Այստեղ ոնց որ Flutter-ը մի քիչ ավելի հետ է մնում թե battery consumption-ից ասանկյունից թե FPS-ից ասանկյունից react native-ի, սակայն, հա, ասենք, ես մարդը օպտիմիստ եմ, բայց memory տեսանկյունից մի քիչ ավելի քիչ հանդրում։ Ну native-ին չի ասնում, native-ի հասկանալի է։ Եվ քեսը արդեն մի քիչ ավելի կոմպլեքս է, մենք grid-ա սարքաց, 200 image-ի, սակայն ոչ թե ինքը image-ը ծուստալի, այ այս image-ը մի հատ է մի քանի animation-ներ ավելացած, ինչպեսին են rotation, scaling, fade եւ այլն։ Այստեղ զգացվում ա որ Flutter-ը ահագին ոնց որ հետ եկաշվում այս առումով իսկ fps-ի cpu usage battery consumption-ի evaluation just the battery consumption-ը նշած չի, այստեղ memory-ն անշահած, բայց react native-ի վիճակը այս սլայդում, այս bench mark-ում ավելի լավ վիճակում է։ Վերջում խոսեմ պլյուսների եւ մինուսներից flutter-ի, հա плюсnais mec a ena vor hot reload lni, aysinkən hot reload unes, ink' aranq mer development-i aragutuna bavakayin araglni, en hashvin vor mec chenk spaselo amen ankam 0-əts inchvor build lni, u 0-əts build lni u dens yekaj zamana gana inchvor elementar functional stugelu hamar. Eli depker elumen, yefor hot reload-ə chi ashxatum, yefor inchvor static field-er enk poxum kodi mej, eti Android-um el a tens mec urish zervch'u unen kel i dradem krovelu. Ամ ինչպես երկրորդ պլյուսը որ մի կանթանոր կոդային բազա կա երկու պլատֆորմի համար ու երկուսի համար էլ ինքը գրեթե նույն ձև աշխատ է աշխատելու համ Android-ի համ iOS-ի ազայից մեկը ինչ որ դեպքեր ելնում ու այս պահի կտրվածքով որ միտեղ ինչ որ խնդիր ունի հիմնականում կոդացած device fragmentation-ի խնդիր է երբ որ device-ը որ իր resolution-ը ուրիշ է իր մոտ մի քիչ overlap-ը անում element-ները եւ այլն Testing-ից խոս գնաց 50% ավելի քիչ տեստինգ։ Ինչhasa նշանակում։ Դա նշանակում է որ եթե մենք unit test են գրում Android-ի համար, հա, այդ նույն ու նույնի տեստերը նորմալ կաշխատեն նաև iOS-ի համար։ Ու բացի այն սպეციფიկ դեպքերից, երբ որ մենք կոդ են գրում, ինչ որ մի հատ plugin-ը ցուցելու, որը որ native access-ը ստանում, ենթադրենք կամերային, Bluetooth-ին եւ այլն, այդ դեպքում մի քիչ ուրիշ խնդիր է առաջանում։ Այս բաժին չորրորդ գետում, ըստ համանալ չորրորդ գետի, Flutter-ը համարվում ամենա առաջ cross platform mobile framework-ը ու benchmark-ները դա ցույց տվեցին։ Ճիշտ է, առաջատարը հիմա React Native-ն է, որտեղ իր developer-ների բազան ավելի շատ է ու library-ները ու plugin-ները հազարանգամ ավելի շատ են։ Բայց performance-ի տեսանկյունից ինքը lagging առաջընկած է։ 6-րդ գետում նշված է որ նույն UI-ը որ մեկ հավաքում եք, ո՞նց աշխատում է նոր թարմ դիվայսների վրա հա Android 10-ով ենթադրենք նույն ձևի UI-ը իրան ցուցաբերել նույնիսկ Android 4.2-ի վրա ու է, դա դա վերաբերվում է ամեն ինչին հետ այնինչ որ խոսքի transition animation in miwidgets miui in atay ինչ-որ konkret ի՞նչ քոնքրետ, ք, ասեմ ռեսուրսների հետ աշխատանքի եւ այլն մեկալ Flutter-ը վերջուկետում նշում որ Flutter-ը իդիալական է minimal viable product ստանալու համար։ Ենթադրենք մենք ունենք client, ով որ բավական ցեղ ժանկետում ու սահմանափակ ռեսուրսներով ուզում է ինչ-որ մի հատ mobile application ստանա դեմո ու ոնց որ թե գումարային առումով աներում թե ժամանակային ասում է երկու platform-ը պետք է ինչ-որ մի հատ application սարքել, ասենք խնդիր չկա։ Flutter-ը match ամեն ինչ կա ստանդարտ, ինչ որ օգտագործում է Android-ում եւ iOS-ում, որը որ կարանք մեկ օգտագործենք, verchon product-ս ցուստալու համար։ Բայց այնքան էլ պլյուսի էт միաժամանակ կա նաեւ շատ մինուսներ։ Առաջին հերթին developer-ների քանակը ավելի քիչ է, քան օրինակ React Native-ի դեպքում է ու native development-ի մասին էլ չի ասեմ, native developer-ները ավելի շատ են քան թե React Native։ Փառք աստո կներեք, թե ասեի։ ը Անթանարմապե երկրորդ կետում լայբրարիները եւ սուպորտը բավականին լավ է։ Տարածված լավ է աշխատում։ Չնայած մեկը React Native-ի ռեսուրսներին չի հասնում այդ առումով։ Երկրորդ կետում platform risk հասկացողություն կա, ի՞նչ է դա նշանակում։ Ցանկացած cross platform framework-ը որը նախատեսված է mobile development-ի համար կարող է կա ցանկացած պահին discontinue լինի, կարող է Google-ը ասի, գիտեք ինչ կա, ես հոգնել եմ Flutter-ը support անելուց, chart-ի կամ էջի չեմ շարունակելու, ինչի հետևանքով աղին project-ներ որոնք որ ստեղծվել էին, աղի project-ները որոնք ծստացվել են cross platform եղանակով, դառնում են obsolete, դառնում են deprecated ու ելի ստիպված վերջում պիտի native code գրվի։ 4-րդ կետում APK-ի size-ը կոպիտ ասած ավելի մեծ է քան the React Native-ի mod, բայց ինչքան գրեմ տարբերությունը mod 500 KB-ա cross-platform-ի համար, դա այդքան էլ մինուս չի, ուղակի տարբերություն է տալի։ 5-րդ կետում Dart-ը լեզուն բավականին հեշտ է սովորել, ինքը A-ին լավ բաներ ունի մեջը, սակայն A-ին բանը մեջը պակասում, ինչպեսին որ կան code-ը Linux-ում, Swift-ում, այտես դից ինչոր serialization-ի կամ deserialization-ի հետ կապված վերջում արդեն ոնց նկատեցիք նախորդի սլայդերից մեկում ասացի որ ռեսուրսների մենեջմենտը բավականին շատ վատ է ստեղծված հա ինչ որ աշխատում են դրա uğուրցան որպեսի այտենց ինչ որ native-ի մոտիկ համարվի որ ընդհանրենք մենք ինչ որ ռեսուրս ավելացնենք մեր մոտ դիրեկտորիայում ինքը ավտոմատ ID-ով դիմեք ոնց որ խոսքի Android-ի դեպքում ակատարում բայց այս դեպքում մենք ուղակի ը պիտի ոնց որ յոլա գնանք այնտեղ ստատիկ փաթը, աբսոլյուտ փաթը նշելով ռեսուրսները, այնպես full access ստանալու համար։ Վերջում որպես էպիլոգ ասեմ, որպեսզի չմտածեն, որ ես անցնում եմ Flutter-ի կողմը, չէ, ես միշտ ցանկացած cross-platform framework-ն այլու դեպքում ես միշտ վերջում ասել եմ, որ native-ի ճիշտը չկա բոլոր տեսակյուններից։ The support-ը, թե development flow-ը եւ այլն։ Սակայն, ելի, ասում եմ, եթե ինչ-որ demo application-ը պետք ցույց տալ, ընդհանրապես խնդիր չկա։ Շնորհակալությունից լսելու համար, այստեղ նշած իմ կոնտակտները, եւ ես կարող եմ լսել ձեր հարցերը։ Տեսնər եք, մետ Ահա։ Մենք ունենք այստեղ մի հատ հարց այ վերջ եմ իրան արշակ դուդ հայ ջան լսում ես չէ այո այստեղ հարցը տվելա սերգեյը հարցնումա dart or react native dart-ը react native-ը սովորելու տեսանկյունից ցածր եթե ուզում ենք ցածր նիշավորվածն ենք dart օտել dart-ը հեշտա dart-ը որ կարթա կմտածենք թե ինքը java-յա կամ կոտլինը դեռ նա ծին սինտաքսիսով են գրած երկուս սինտաքսիսն է ոնց որ կա էլի համ ջավայի համ կոտլինի այս պատճառով միանոշanak դարթ ըհը ըստեղ ինձ էլի հարցեր են տալի հա մեր հերթով կարդամ վերջին stable version-ի մեջ animation-ը բավականին արագացրել են երկու անգամ Ա, դավ հաշվի կառնեմ շնորհակալություն ինֆորմացիայի համար nah, կփորձարկեմ ինքս մյաց բենչմարկ անցկացնեմ։ Աշակ ջան difference screen size-երի support-ը ո՞նց է կատարվում Flutter-ում։ Ա, Flutter-ում իրականում սենս ասեմ, ես ինչ-որ native եղանակ չեմ հիշում, ստանդարտ, ուրեմն ստանդարտ եղանակ չեմ հիշում, որտե կարելի այդ management-ը կատարել sizing-ն է, սակայն library-ներ կան, որտեղ որ device sizes-ը կահված, որովհետև իրենք այդ float value-ն widget-ների փոփոխում են իրենց usage-ով, էլի։ Ատենց այդ atom-ով կատարում է support-ը բանի multi-screen size-ը հামার։ Կարողա հիմա ինչ որ բան փոխել են, ավելացել են, ես հին ինֆորմացիան եմ տերապետում, սակայն եթե այտենց բանկա խնդրեմ ինձ իասել։ <Nun> այան, նա հարցը Ռոբերտ Գասպարյան եթե ունենք stateless budget ու իր մեջ stateful budget, որը կարող է chops փոխել, այ այս դեպքում stateless budget-ը redrow լինի։ Իրականում իր մեջ stateful budget, իրականում ինչքան գիտեմ, stateful budget-նա փոխվելու ու stateful budget-ի հետ ոչ մի բան չի կատարվելու։ Այո, Երևան Դալեքսանյան հասել է տալի սերվիսների հետ աշխատելու հնարավորություն կա։ Այո, սերվիսների հետ աշխատելու հնարավորություն կա։ Այո, շատ ոչ միայն սերվիսներ, այլև այն էլեմենտների, որը որ բացի սերվիցից օգտագործումը դա խոսքի job manager, work scheduler, ինչ որտեղ անգամ տեսել է sync adapter-ի support, որը որ շատ high տեխնոլոգիա Android-ում ֆոնային ռեժիմում գործողություններ կատարելու։ Այսfor հա կա։ Իսկ, Իսկ եդ, եդ, եդ ինձ մի հարց էլի այդտեղ, եթե կա, եթե sync adapter-ը Android API-ա, iOS-ում ո՞նց է դալինում։ iOS-ում, iOS-ում չի լնում, դա զուտ Android-ական plugin-ն է։ Այդտենց է նիշում։ Okay։ Ահա։ Ա-а, так, ի՞նչ architecture-եք architecture-եք նախընտրում Flutter-ի համար։ Իրականում ը-ը ստանդարտը թե փոլի ավելացել որտեղ նշածա որտեղ գուգլը ասումա որ, որ, ասում, որ մենք հարմար է օգտագործել provider state management համակարգը որը նաև արխիտեկտուրայերենց ներկայացնում է էլի այս կնախընտրեի block dio-սի որը նշանակում է business logic component մեկ էլ mvvm-ի իրալիզացիա կոնկրետ flutter-ի համար բայց mvvm-ի իրալիզացիան ու կոչվում է ոչ թե model view view model այլ արդեն model widget widget model իշքան գիտեմ երբ ու վի մե լիբ նորմալ, էս բան տես չկա։ ու պիտի զարույց իմպլեմենտացիա արի դա։ Էլի հարցեր կա։ Ահա այդ նույն թեմայի վերաբերալ, եթե օգտագործում ենք ինչ որ API, որը որ մենակ Android-ի համարա։ Հա, այդ դեպքում ո՞նց ենք ապահովում, որ այսքան կրկնակի կոդ եմ գրում որպես այդպես, որտեվ iOS-ի համար էլ այդ ալտերնատիվ դրենք հա յոսեյ ամարշը պետք է ալտերնատիվ գտնենք դրա համարել ոնց որ native directory-ները պահպանված են flutter-ում որเปզի մենք կանանք կա դիմենք ամեն մեկին native code-ով այն դեպքում եթե մենք չեն գտնում ինչ-որ մի հատ plugin որը որ, որ մեզ երկու platform-ի համար կօգնի ենթադրենք հա ու մեկ տիստիվաս մենք զրոյից գրենք երկուսի համար է ու բան։ Որպես այդտիսին դառնումա մենակ UI-ական layer-նա որ կարանք fully reuse անենք հա բ Android-ի համար։ Այո, այո, ինքը դրա մരെ կոչվումա UI framework։ ը uh, cross platform UI framework էլի ու դա արդեն դրա ամային օգտագործում եւ attents. Okay, okay, ماشي։ Դապ էլի հարցեր ունենք, ժողովուրդ։ Ուրիշ հարց չունենք, շատ շնորհակալ ենք քեզ անից։ ը Արզաբանելու բացայտելու համար հիմնականը 20-ալինի համարը կֆլատերի հետ 20-ին։ Ահա լավ երկու խոսքով ասեմ, սպասում եմ այս հարցին։ Ոնց է 20-ինը ինքը օգտագործվում է մեծ մասամբ ապլիկեյշն 20-ին ապլիկեյշները մեծ մասամբ օգտագործում են։ Arman mi platformi hamar nakhatesvats primitive type-er ha bats i yerns core elementner ez ete text view, recycler view, linear layout, relative layout evailan. Flutter-i depkum tes ban chka. Flutter-i depkum shat copy tasas myat flutter activity ya. Meche myat flutter view ya, voravor jarranguma frame layout-its usaq rendering-e katarvuma ira mech. C++-i oknutyam Մեկ այլ մեջը SKIA-ն միաց graphical library-ի աշխատում, իսկ SKIA graphical library ինքը cross-platform-ա, բայց միչև Android 3.0-ը օգտագործվում էր Android-ի native-ը, երբոր hardware acceleration-ի հասկացություն չկար։ Դրա համար zotet optimization-ի հաշվին ինքը բավականին αργագա։ Քո այն is polyverbal, ճիշտ պատասխանն էլ ասա, ու անցնենք առաջ։ Ճիշտ պատասխանն է provider-ը։